Սուրբ Ծննդյան տոներին ընդառաջ դեկտեմբերի 10-ին եւ 11-ին Glendale Civic Auditorium-ում By Armenian ընկերությունը եւ Standing Our Families հիմնադրամը համատեղ կազմակերպում են Ամանորի նախատոնական ցուցահանդես վաճառք։ By Armenian նախատոնական միջոցառման նպատակն է աջակցել Հայաստանի տնտեսության բարելավմանը եւ հայկական ընկերություններին հնարավորություն ընձեռել ընդլայնել վաճառքի աշխարհագրությունը, մասնավորապես ապահովել հայկական ընկերությունների մուտքը Ամերիկայի Միացյալ Նահանգների շուկա։ Ցուցահանդես վաճառքին մասնակցելու համար տաղավար վարձակալելու հնարավորություն կունենան ընդամենը 80 ընկերություններ։ Արդեն մեկնարկել է տաղավարների ամրագրման գործընթացը։ Շտապեք ամրագրել եւ մասնակիցը դառնալ այս ջերմ հայկական միջոցառմանը։ Զանգահարեք 866-207-1466 հեռախոսահամարին կամ գրեք infoshining@armenian.com էլեկտրոնային հասցեին։ By Armenian-ը դեկտեմբերի 10-ին և 11-ին Glendale Civic Auditorium-ում։